Պարոն Փաշինյան, ես շատ եմ ուրախ, որ քովիկը տեսնի բարերը։ Ուտածես։ Ողոք վիշապների դեմ։ Հա, պարոն Փաշինյան ջան, աղաչեմ, այնքան թուղթ կա մոտս, ոչ մեկը չեմ տալիս։ Մենակ այդ բարերը քեզ բավական է։ Այդ բոլորը ձեր թղթերն են։ Այո, նս կանգնածա։ Ովայ։ Ուշուշի։ Վիշապը։ Մեկը ստեղա, Մերնեմ ջան։ Մեկը ստեղա ու գոլուկ Փաշինյան։ Ոայ, Ասանյանը, որից ցեղանի վրից դու շփրտեցին, ասին քեզ մարդի տան մեզ տունը գրեք էս։ Փաշինյան, երկու բառը։ Խնդրեմ եմ նայ։ Այսինքն երկար չէ ոչ էլ ջան։ Հա, երկու բառը։ Իմ երկու թորը։ Ապրելյան կրվի մասնակցել են։ Մենք ասինքին էս դիատերնես։ 4-ը մեկը կոնացան։ Օկնական, օկնական բանային։ Բակու օկնականը սա ինքդ դես։ Ես քեզ կարծեմ, որ դու մենք գրել տեղ չի ասել։ Մայրը մահացել է, երկու տղեն ապրիլյան կրվին մասնակցել։ Ուժ բան չունի, ոչ կլի, ասա։ Չի պատասխանի, չգիտես։ Մայրը ասել մոտի վրա ես ոնց։ Մաշտը դե գիտի։ Մաշտը կարացին շատ գոհին, այն մարդ քնուկ կանացան։ Դե բավոր մաշտը գոհ է, քեն ինչ ես դի։ Ուրդը քեզ նամակ են գրել։ Չի հասել օկնական։ Համ բարի օրի չեք կանգնած։ Ինչ կա, ի՞նչ կա։ Ես կարևոր չեմ, ի պատասխան եմ ասում։ Հետ չմնաս գործերից։ Բայց ճամփեք է վիճակում, ոնց դա ճամփեցնել ինչ որ սուբսիդիա ծուցվեց Ու Ինչով ես բաղում արդի։ Այդ ճան, արի փոր։ Պարոն Փաշինյան, երկու փորս կրի մասնակցելին։ Հազար մետր փող չունի, ծիսարկանուս տունել են լիքը, պատվալը լիքը, մի հատ չտվեցին։ Միացերը պարոն Փաշինյանի ոտ, հասկաս եմ ես ներմայն ընգազ մարդին։ Արգելի ավետիկ, ասում եք մասպետին դիմել եմ նորմալ պատասխան։ Նորմալ չնորմալ պատասխանել է։ Ժողովրդը 1000 մետր փող չունի կրնաշած։ Եղբայր, մի նշանվելու է։ Եղբայր, ասում եք մասպետին դիմել եք նորմալ պատասխանել։ Հա, շնորհակալ պատասխան։ Հիմա մարդը լուծում է հարցը։ Այդ տղան դիմում արդեն գնացել է Ռուսաստան։ Բա ինչ համ չի դիմում արդեն ու հետ մի բան չունի։ Փաշինյան տանկ է։ Փաշինյան տանկ չի դու։ Այի ջան, եկեք։ Հողը վեկան են ուղարկեն դրին։ Այդ ինչ պատճառ։ Քիչիկ տա տնում է փող։ Բարակ անցնում է դեպքը։ Մեկականի հանելու գործընթացը սկսեցինք, իրենք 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 հանելու գ